Հարգելի գոլեգաներ, հարգելի պացիենտներ և պացիենտների հարազատներ, այսօր եկեք խոսենք մի հատ շատ տարածված, բայց շատերի համար մի քիչ խուճուճ պատմության մասին, որը կոչվում է վահանագեղձի հանգույցների բարակասեղնային բիոպսիա։ Ես կխոսեմ իմ մասով, թե ոնց ենք ուղեգրում բիոպսիայի, ինչի հիման վրա։ Վահանագեղձի սոնոգրաֆիայի ժամանակ երբեմն տենում ենք հանգույցներ։ Հանգույցները կարան լինեն բարվորակ, կարան լինեն չարվորակ։ Ոնց է այդ ամեն ինչը լինում, հիմա հերթով ցույց տամ։ Պատկերացրեք, պացիենտը եկել է վահանագեղձի սոնոգրաֆիայի, լույսը անջատեմ, որպեսզի նկարը լավ տեսնենք։ Պացիենտը եկել է վահանագեղձի սոնոգրաֆիայի եւ տեսնում ենք, ահա, սոնոգրաֆիկ նկարի վրա տեսնում ենք հետեւյալ պատկերը։ Այս միջին գիծն է, հիմա մի բլթի վրա պուճուրիկ հանգույց եմ ցույց տալի ես ձեզ։ Էսի վահանագեղձի բիլթն է, ըստե շնչափողն է, չի երևում, ահա այս պուճուրը հանգույց է։ Այս նույն հանգույցը երկայնական, այսինքն դաչիկը սենց եմ դնում, այդ հանգույցն եմ տենում, եթե այսպես թեքում եմ դաչիկը, այ դաչիկը հիմա այսպես կդնեմ, այդպես դնելու ժամանակ տեսնում ենք, ահա, այդ նույն հանգույցը, ահա, այսպես։ Բայց միևնույն ժամանակ տենում ենք կիստոզ հանգույց, ավելի շատ կիստական թե հանգույց, կիստոզ հանգույց առանձին։ Առանձին նայում ենք, էլի այդ պատմությունը, ահա, ստեղ արդեն են կիստոզ հանգույցն ալը, նայեք, չափերն էլ ունենք 1.5, 1.1, 1.1, այս երկայնական, ուրեմն ես մի նկարում երկայնական, հետո նույնը նկարում ենք արդեն լայնական հատույթում կամ հորիզոնական հատույթում, ահա այս է այդ հանգույցը։ Սա գլխավոր քնայի զարկերակն է, սա վահանագեղձի նեղուցն է, սա շնչափողն է, մենք մեջտեղից, միջին գծից դեպի ձախ ենք նայում։ Լավ, տեսանք այս հանգույցը, ստեղ մի հատ էլ հանգույց կա, ձեզ ցույց տամ, ստեղ էլ ավելի մեծ հանգույց կա, սա արդեն ձախ բլթի վրա է, այսինքն այն երկուսը աչում էին, սա ձախի վրա է։ Հանգույց, որի մեջ պուճուր կիստոզ բաղադրիչ կա, այդ նույն հանգույցը, կիստոզ պուճուր բաղադրիչ, մի խոսքով տեսանք։ Հանգույցի նայելուց ինչ ենք նայում, նայում ենք չափերը, նայում ենք եզրերը, նայում ենք էխոգենությունը, այսինքն սևա, սպիտակա, կիստոկա հետը թե չկա, կալցինատներ կան, թե չկան, այսինքն կետեր կան, թե չկան։ Մի խոսքով, սենց մանրամասներ ենք ուսումնասիրում, էսի այդ կիստոզ հանգույցը, կիստայից հետո ակուստիկ ուժեղացում, չգիտեմ նախորդ հաղորդումները նայել եք թե չէ, ակուստիկ ուժեղացում, կիսան խտրոցավոր, հյուսվածքային բաղադրիչով, մի խոսքով։ Առաջին հայացքից նայում ենք, ասում ենք, այ մարդ, այս ինչ է, հիմա սա ոնց գնահատենք, ուղարկենք լրացուցիչ ստուգման, թե չուղարկենք։ Այս տվյալները արդեն մտքներիս մեջ պահած, գալիս ենք տիրած կալկուլյատորի մոտ։ Տիրածը դա դասակարգման համակարգ է, որը ստուգում է, թե տվյալ հանգույցը իր հատկանիշներով ավելի շատ բարվորակի է նման, թե չարվորակի։ Մտնում ենք համակարգչով, հիմա ցույց տամ։ Մնում ենք համակարգչով, ասենք թե տարբեր կալկուլյատորներ կան, ասենք ընտրում ենք այս մեկը։ Ուրեմն, տիրած calculation, ահա։ Ու կալկուլյատորով ինչ ենք անում։ Մեզ այստեղ հարցնում է կիստոզա, սպունգանման է, խառն է, ինչն է, ոբշեմ։ Էսի ասում է ցիստիկ կամ գրեթե ամբողջությամբ ցիստիկ, այս ասում է խառը, կիստոզ եւ սոլիդ բաղադրիչով։ Նու սոլիդ բաղադրիչ կար ընդեղ, դե եկեք էսի սենց դնենք։ Էխոգենությունը, դե էխոգենությունը ո՞րն է։ Կիստոզը սենց տենես բաներ, հյուսվածքային սենց տենես անեխոգեն է, իսկ հյուսվածքային բաղադրիչովը կարան գրենք իզոեխոիկ, հա։ Եզրերը, այսինքն սա խոսում է նրա մասին, թե հանգույցը այսպես ավելի շատ դաչիկին հորիզոնական է տեղակայված, թե ուղղահայաց, մեզ մոտ դաչիկին հորիզոնական, եզրերը ինչպիսին էր հարթեր, մեր մոտ հարթերը ստերևույթին, եւ գալիս ենք ասում է կալցինատներ բան կա թե չկա, մենք ասում ենք որ տենց բան չկար։
Գալիս ենք կանգնում ենք ծիրած 2 կատեգորիան, այսի արդեն գնահատական է տալի, ասում է ծիրած 2-ա կատեգորիան, չարվորակացման ռիսկը 1.5% է, ասեղնային քննություն կարիք չկա անելու, հետագա հետազոտություն, հսկողություն կարիք չկա անելու, վերևը որ մի քիչ պարամետրերը այլ գրեի, ստե այլ արդյունք կտար, հիմա եկեք են մյուս հանգույցին գնանք, սա թարմացնենք, հիմա գանք են մյուս թարմացած բանը, էսի ասում է կիստոս կամ համարյա թե կիստոս, են մեկը մեր մոտ, սոլիդ էր, են երկրորդ հանգույցը, որ ցույց տվեցի, որ մի պուճուր կիստոս բաղադրիչ կար, էստեղ գրում եմ սոլիդ, կամ գրեթե սոլիդ, գրեթե սոլիդ էր մեր մոտ, որովհետև մի պուճուր կիստա կա, սա արդեն երկու միավոր ի վնաս մեզ, կամ պացիենտի, չէ, մեզ ընդհանուր թե պացիենտի, էխոգենությունը, Էխոգենությունը իհարկե անեխոգեն չէր, հիպերեխոգեն ու իզոեխոգեն, ինձ ավելի շատ դա ես կգրեի հիպերեխոգեն կամ իզոեխոգեն։ Մի միավորել ստեղի վնասնես։ Իչանք այդ մյուս են վերջի հանգույցին, որ ցույց եմ տվել, դա եմ ասում։ Էս էլ իհարկե ու մաշկին զուգահեռ էր երկայնական առանցքով, ստեղ ոչ մի միավոր չկա, եզրերը Գիտեք ոնց է, այդտեղ իհարկե եզրերը կարծես թե հարթ էր, բայց ավելի շուտ վատ դիֆերենցվող էր եւ այստեղ չնայած երկու դեպքում էլ 0 կետ է տալի, մի խոսքով, եկեք դրենք կամ սա կամ նա մեզ հարթը մեկը։ Միավորը դրանից չի փոխվում։ Եվ էխոգենիկ, այսինքն սպիտակ կետիկներ հանգույցի մեջ ոչ սպիտակ կետիկներ չկար, ես էլ գրում ենք սենց։ Այս դեպքում արդեն 3 միավորով դառնում է ծիրած 3։ Սա մի քիչ ուրիշ հաշիվ է, օրինակ այն մյուս հանգույցը, տեսեք ինչ ասում, ստեղ արդեն չարվորակացման ռիսկը 2-ից 5% է։ Եթե այդ հանգույցը մեր մոտ 1.5-ից մի քիչ ավել էր իր երկայնական չափը, եթե այդ հանգույցը 2.5 սանտիմետրից մեծ է կամ 2.5 սանտիմետր է, ապա պիտի գնա բարակ ասեղային քննության։ Եթե 2.5 սանտիմետրից մեծ չի, ինչպես մեր դեպքում, մեր դեպքում 2.5 սանտիմետրի նույնիսկ մոտ չէր գալի, ապա պետք է ընթացքում հսկենք, ինչպես հսկենք։ Եթե 1.5-ից 2.4 է, այ մեր դեպքում այսպես էր, ուրեմն մի տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո։ Սա հսկողության ծրագիրն է։ Հիմա կարող ենք սա մենք մի քիչ ձևափոխենք ամեն տարի ստուգենք, ոչ թե թողենք մի հատ էլ 3 տարուց, մի հատ էլ 5 տարուց։ Բայց եթե այտենց հետազոտություն թանկ է, սա գրածային համակարգերի համար, որտեղ ծախս արդյունավետությունը խիստ բարձր է գնահատվում։ Այսքանը, գրեթե այսքանը։ Ուզում եք մի հատ տեստ անենք, փոխենք մի երկու պարամետր, ստեղ օրինակ մի պարամետր ընդամենը փոխեմ, ենթադրենք երկայնական առանցքով հանգույցը ոչ թե այսպես բանա, մաշկին զուգահեռը, այլ այսպես է, իր չափերով ավելի շատ մաշկին ուղղահայաց է, մենակ ես մի պարամետրը փոխեմ, մի հատ տեսեք ներքևում ինչա դառնում։ Դառնում է ծիրած 4, արդեն փոխվում է կատեգորիան, այս դեպքում ոչ թե 2.5 սանտիմետրից, արդեն 1.5 սանտիմետրից պետք է ուղարկես բարակ ասեղային քննության։ Արդեն 1.5 սան, որովհետև այս դեպքում արդեն 5-ից 20% չարվորակացման ռիսկ կա։ Սենց կարանք նենց անենք դառնա միջև թիրած 5 օրինակ։ Այս մի պարամետր դառնում է թիրած 5, այս դեպքում արդեն 1 սանտիմետրանոց հանգույցն էլ պետք է ուղարկես ասեղնային քննության, որտեղ չարվորակացման ռիսկը 20%-ից բարձր է։ Եվ համապատասխանաբար դինամիկ հսկողության ժամկետները լավ փոխվում։ Բայց իրականում ես շատ ավելի շուտ եմ ուղարկում ասեղնային քննության, այսինքն ես 1 սանտիմ, 1.5 սանտիմ, օրինակ, եթե թիրած 5 եղավ, կես սանտիմներ կամ 6-7 միլիմետրն էլ արդեն կուղարկեմ ասեղնային քննության։ Եթե այն տիրած 4 եղավ, չեմ սպասի 1.5 սանտիմի դեպքում էլ կուղարկեմ։ Լավ եմ անում թե վատ, էնդոկրինոլոգները թոնզդից չնեղանան, էնդոկրին քիրուրգները չնեղանան, ես որպես սոնոգրաֆիստ մի քիչ վախում եմ էլի ու կոպիտ ասած տառապանքս փորձ ունի, տենց ավելի ճիշտ է։ Բայց ինչու՞մ է խնդիրը, երբ որ փոքր չափերի դեպքում ես ուղարկում։ Փոքր չափի դեպքում երբ որ ուղարկում ես, այդ օրինակ կես սանտիմանոց հանգույց է։ Այդ կես սանտիմանոց հանգույցի մեջ ասեղով, որ ինքը մտնում է, կարա այսպես ասած փուստ գնա։ Հենց ճիշտ հանգույցի մեջ չընկնի։
Այնքան հարմար չլինի, որ հանգույցից վերցված նմուշը, ընդ նմուշն է մի ստից բան է, գիտեք, այդ ասեղնային քննությունը, պացիենտը պարկում է սոնոգրաֆիայի ժամանակ, մի հատ կծմտելու նման ասեղով ծակում դուս է գալի, բարդ բան չկա, ստից բան է։ Բայց կարող է ճիշտ տեղը չընկնի։ Ահա թե ինչու չափեր է նշված, ու այնպիսի չափեր է նշված, որը ստույգ գիտեն, որ բիոպսիա անելու ժամանակ, բարակ ասեղային բիոպսիայի ժամանակ, այդ նմուշի ստացումը, այսպես կոպիտ ասած, երաշխավորված է։ Այնուամենայնիվ, մեզ մոտ կան շատ լավ մասնագետներ, որոնք շատ լավ նմուշառում են իրականացնում, այնպես որ հնարավորինս շուտ, կոնկրետ ես այդպես եմ աշխատում, հնարավորինս շուտ ուղարկում եմ քննության։ Եվ ստեղ մի բան էլ ասեմ, թեև սա իմ ոլորտը չի, այսինքն որպես սոնոգրաֆիստ դու գնահատում ես եւ ուղեգրում ես, ուրիշ բան չես անում, ոչ բուժում ես անում, ոչ վիրահատության ցուցում ես անում, ես ամեն ինչ անում էնդոկրին վիրաբույժը կամ էնդոկրինոլոգը։ Համենայն դեպս, որպես ինֆորմացիա, հա, կան պացիենտներ, որ ասում են ուռուցքին որ կպնես, ուռուցքը դրանից կկատաղի, իրականում գրեթե ոչ մի ուռուցք կպնելուց չի կատաղում։ Որքան գիտեմ, կպնելուց կատաղումը, այսպես ասած, խալերը, դրա համար երբեք խալերից բիոպսիա չեն վերցնում, մաշկի խալերից երբեք բիոպսիա չեն վերցնում, մաշկային խալերը հեռացնում են ամբողջությամբ եւ ուղարկում են նոր հյուսվածաբանական քննության։ Իսկ մնացած ուռուցքների դեպքում ինչքան ուզում ես վերցա, դրանից ուռուցքի տարածում կամ ուռուցքի կատաղում չի լինում։ Եվ մեկ էլ զգուշություն է ցուցաբերվում հար վահանագեղձի հանգույցների հետ կապված, հար վահանագեղձի ուռուցքները նույնպես բիոպսիա վերցնելու հետ կապված խնդրահարույց է, բայց էլի դա իմ պոզիցիան չի, դա որոշում են էնդոկրին վիրաբույժները, դա իրանց պոզիցիան է, ես որպես հետազոտող բժիշկ ընդամենը կոպիտ ասած բացահայտում եմ եւ ընթացք եմ տալի գործին։ Բուն գործն ու անելիքը արդեն անում են էնդոկրին վիրաբույժները, ինչ վերաբերվում է վահանագեղձի հանգույցներին կամ դրանցից բարակ ասեղնային բիոպսիայի ստացումին եւ հետագա վարման տակտիկային։ Ու թերևս այսքանը հարգելիներս, ինձ թվում է ձեզ մոտավոր հասկանալի եղավ, թե այս քուճուշ պատմությունը ինչքան հեշտ է կազմակերպվում ու իրականացվում։ Շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։